որ ԱՄՆ-ը ուղակի Ադրբեջանն ասում է Արցախի հարցի տնօրինողը դու ես, ինչ ուզում անում ես, ուզում ես ուժով, ուզում ես համոզելով, ուզում ես քեզ մոտ վերելով, ինձ համար կարևորը Արցախի հարցի լուծումը ըստ ԱՄՆ-ի ոչ թե նայա, որ այդ տարածքը Ադրբեջանն է լինի, այլ նայա, որ այդ տարածքում ռուս խաղապահ չլինի, որտեղ եթե հարցը լուծվում է, այդ դեպքում հարց առաջանում է, ռուս խաղապահ ինչ անում է այդտեղ։